Mücadele tasarlanma yolları anlatat. Ortaya bir bağlamları ile ilgili, YouTube bağlamları ile hayatlarını bağlamları ile ilgili. Tam esas arasında isim modeli bayit olacağım masif kartı kontrolü için desne bağlar yere kuşaklı inç mesela yere kuşaklı inç şartlarla giyaydın. Tut tebe olan mutlaka oraya mutlaka inç gerek olup avatatlar maddi. Ayrıca olur can kontrolü kalsın. Ya basamca şart edafik yere bitmek ya şart şart. Ama masif avatın avatın kalsın. İskat eskeru kurdu falan. Արդացը մարդու համար եւ ոչ թե օրենքի։ Եվ այս 40 օրը պահանջության միջև ավակ շաբաթ, հետո ավակ շաբաթի մեկ շաբաթ առաջ, ամբողջը մի գեղեցիկ ճարպոտության մտնողը միջավայր է, հոգևոր ճարպոտության, որը նաեւ զուգահեռ է միասին նաեւ մարմնական ճարպոտության։ Պահանջությունը ճիշտ մարմնական մաքրման պրոցեսի գործընթացի ճանապարհորդությունը կերակրումներից հրաժարվում։ Մյուս կողմից մեր հայրենը տեսեն, որ շատ հետաքրքիր բան ունի, տեսեն պահեցողությունը առանց աղոթքի հավասար է տեսեն դևերի պաշտամունքի։ Պահեցողությունը առանց աղոթքի հավասար է դևերի պաշտամունքին, որովհետև կսեն դևերը նույնպես կսեն կպահեն, գիտեն արկերակրումների տեսակները պահելը, գիտեն անոնցները հրաժարվելը, բայց անոնք առոք չեն մեր, եվ հետևաբար անոնք են կրնակում կանգնակում, ինչ որ մենք կնենք, բայց մենք անոնցները կրնակ տարբերվել միայն աղոտ կնենք։ Եվ մեր դերը այնպես էլ կսեն, կսեն, որ այս երբ աշակերտները կողմ կան, կսեն, որ չկրծան, կսեն այս դերերը հանել, ուստի ասով դուրս կգան միայն աղոթքով և պահեցողությամբ, երկուսը միասին։ Եվ այս 40-50 օրերը մեր հոգևոր ճանապարհորդությունն է, մեր աղոթքի ճանապարհորդությունն է, գտնելու ինքներս մեր ճանապարհորդությունն է, ինչպես անցյալ անգամսի, որ մենք արձակուրդ եկանք տարվա մեջ մեր աշխատանքից, չէ՞, կանադական տվյալներով 3 շաբաթ, 4 շաբաթ արձակուրդի իրավունք ունենք, արձակուրդ եկանք, տաք երկրներ եկանք, Արևելք եկանք, Չգիտեմուկ եկանք, ոմանք ծնելությունից եկանք, ուրախանանք, որ այդ 2 շաբաթը, 3 շաբաթը ինչև է, քանի որ ազատ են, արձակուրդ են, գործ չունենք, բան չունենք, մտահոգություններ չունենք, կերտանք որ այնպես մեր մտահոգությունները կծկեն իբր թե ոս, կերտանք մեր խնդիրները, կերտանք որ մեր այդ ժամանակը կանցնենք, երբ ընկանք, երբ կվերադառնանք այդ նույն մտահոգություններով, ամոզվում չենք ազատված, չենք կարողաց հաղթել դրանցից, բայց ինչպես էսի հոգևոր մեր ճանապարհության այս դաթարը, այդ մտահոգություններով մտնել նոր այդ արձակուրդի մեջ և նրանք անցնել Աստծուն և նրանցից ձեր ազատվելու, մեզ ազատագրելու, ամբողջ միտքը սա, եթե կմտնենք սրա մեջ, դուրս գալու ձերս դիմության դուրս գալու, մեր այդ հոգևոր ճանապարհության մեջ քիչ մեր բանը կփակվի։ Եվ հետևաբար քանի ինչպես կսեր ես, քանի որ էր անընդհատ կտեսնեք կանոնների մեջ ինչ կխոսեն, հատկապես կանոնները կնայեք երեսուն, մարդու, ինչպես մարդու օգուտի շահին մարմնավոր, հոգևոր և մտավոր շահին ուղված մի ճարտարապետություն ես, և երբեք արգելքներ, խիստ, չգիտեմ, տնորոշումներ, օրենքներ, մարդը ոչնչացնելու երբեք գոյություն չունի, հակառակը մարդու օգնելու կարծես մի պրոցես գործընթաց նա, արձակուրդի մղելու, պրոբլեմներով, փափուկ-փափուկ ուղեկցելու մարդուն, և արդենից երբ էր տեղիքյան, այդ բոլոր կողմին ցկած, բայց նաև մարդուն գտած, կարելված, կարծես ինչպես որ կգեղվենք բանում, և մեջ են դուրս գնում,
ca pături at misă duscucă, e că chiar nu cuturnă, ci și nu-i pesat moarte, că chiar vă via atâta de patrona, el merge at iutali pătură, măsov, leță pătură duscucă. Iar aici când a chin galic, șar, vorta mășaca, e dacă chin, chin a chin mene, anună. Bolor եկեղեցին միջայլոց ունեն տարբեր անուններով ունեն եւ գրեթե նույնն են այս պայծողության շրջանի կիրակիների անունները։ Եվ մեր եկեղեցին մեջ ինչ էր այս կիրակի։ Սարգավակ թվերը սկսեցի ճշտել։ Ինչ էր այս կիրակը, այս չէ, անցյալը չէ, դառնի փառը։ Բարձր լսեք։ Բարձր, բարձր։ Ես ասեմ եմ ասել, ու մնաց հետևինները։ Վստահ չի կապել ապակալ։ Վստահ մի եմ ասել, կարևոր չի։ Տնտես, իրավի։ Տնտեսի, այո, Սիպաճան, անավակին է նախոր կիրակին, անավակ ողոտ կիրակին։ Գալին կիրակին, որ չորորդն է, բում բարեկենտան, վերջին չէ։ Բում բարեկենտան, առաջինը հետո։ Արտաքս։ Մենք ու կապրենք դրախտի մեջ, դրախտ կապրենք, երկրորդի դժող չեն կապրենք, դժողքի նման բանը կապրենք, բայց դժող չեն տեղ, նախաճաշակում ենք, երկրորդ կիրակին ինչ է, մենք առաջին կիրակին բարեկենտան ու բարեկենտան դրախտի մեջ են, երկրորդ կիրակին ինչ է, արտաքսնան կիրակին, Անգեբերջի երրորդ կիրակներ, որ անարակ որդու վերադարձի արտաքսվեցան, վերադարձի հնարավորության։ Եվ գալի կիրակին տնտեսին։ Կսեն նաև անիրավ տնտեսի, բայց եվ իմիջայլոս ձեզ եսեն այս առակը կպատմվի այս կիրակին, իսկապես որ անիրավ տնտեսին ասին։ Տնտեսիմը, որ իր տիրոջ տարում ես ծառայություն գներ, տերը լսեց, չփաստվեց բայց, լսեց, որ այս տնտեսը գողություն գներ իր տունի մեջ, կանչեց, սա հաշիվը տուր։ Այս բոլոր ինչ-որ տնտեսություն գներ, համարը տուր, հաշիվը տուր։ Տնտեսն հասկանալով, որ իմ այլևի ճամպը դուրս, որտեղ հավանաբար, չսեր որ գողություն կնի, կսեր որ լսեց որ անակ պանորդան, բայց հետո կպաստի իր գործերը, որ ինձինքը կուզե ապահով ծնել կյանքի մեջ և կերտա տիրոջ պարտատերերին կսեր դու որքան պարտ ունես ինդի, ու չէ անի կսեր հարյուր պարտ ծորեն, կսեր հիմա կերեմ 80, 20 կեզի կզի չէ։ Մյուսին ինչ կան ես 80, ու հիմա գրել 60, մյուսին ինչ կան ես ասում ինչ կան, ամեն մեկ են կզեր չեն թիվերը։ Եվ կսեն ինչու անեն ենք, որպեսի երբ գործել հանկարծ մանը, եթե ճամվի, տերը դուրս տնում։ Ինքը, որ դուրս էր այս պարտատերերին, այս պարտապաններին ներողություն, կարելա հերթալ եղա զերջերից կոնեկանը տոկոսը ստանալ իր կյանքը ապահովելու։ Եվ Հիսուս սկսել, որ շատ կորեց սկսել, եթե Տերը իմացավ, շատ կորեց այս տնտեսին։ Եվ Հիսուս եզրականություն գնել, կսել, որ ահավասի կսել, իմաստուն երեք, ինչպես որ այս տնտեսն էր, և կսել լույսի որդիները, կսել պետք է այս աշխարհի որդիների նման, իմաստության կորձել, լույսի որդիները այս անում, որոնք ապատացաններ են, աշխարհի որդիները նման, որոնք ավելի իմաստուն են իրենց աշխարհի կորձերի մեջ, ասոնց պես է նա, իրենց հոգևոր կյանքի համար իմաստություն ունեն։ Հիմա ես իմիջայլոց ուրիշ եկեղեցիների մեջ անիրավ տնտես չի ասել, իմաստուն տնտես ասել, unjust steward չի ասել, կսե շուտ ստյուրտ, իմաստուն ստյուրտը տնտեսը։ Այնդերը, որ
որը տարբերություններ կան եւ ձեզ սեն պատմության այս պատմության վրա եւ 4-րդ դարի մեջ Հուլիանոս Սուրացով անունով թագավորն եղավ բիշոպ ինչու ուրացավ որովհետեւ քրիստոնեությունն է վերջին ուզած յետանություն եւ յետանություն ճիշտ այս առակի պատճառով քրիստոնյաների կհալածեր պատճառով առիթները կսեն նային Հիսուս կսեն կարճա պազմիլը կսեն կարուսը եւ այլն կսեն մարդուց գողությունը ներ կսորվեցնեն ասեն մարդկանց գողանալ կսորվեցնեն ասա ճիշտ է սրբոյն կսեն եւ անոն պատճառով կհալածեր քրիստոնյաները որպես գողերի կամ իրենց առաջնորդը որպես գող բայց ինչ եղավ Կրվի դաշտի մեջ կսեր պատմիչը, որ Հուլիանոսը դուրս է եկած ճակատամարտի, սպանվեցավ նիզակովնը, եւ վերջի խոսքերը ինչ եղավ, նա զոհվեցի դուն ինձի հաղթեցիր։ Եվ սա արձանագրված է։ Հիմա սա ինչ այլոց ձեզ ասի, որ այս առակը որքան հակատակությունների ներ տված, ինչպես կտավոր, մարդն ու գողություն կնե, եւ Տերը կգովե իրեն, կսե իմաստուն եմ եք, ասում պես եղեք, ինչ է պատմությունը գսել, ինչու պետք է գովե։ Հիսուս, ես չեմ ուզում ֆորքը մտնել, շատ պարզ ասեմ, որովհետեւ ուրիշ բան մասին ուզում խոսել։ Հիսուս ոչ թե գողությունը գովե, այլ մեր կյանքի կարևոր ապրեստելու ճշմարտությունը հոգևոր կյանքի։ Ինչպես մենք կարողանանք մեր կյանքի ունեցած այդ շնորհները, որ մեզ տրված են, մեր կյանքը հոգևոր, ինչպես մենք կարողանանք այս աշխարհի իմաստով բիզնեսով գործիքներպես մեր հոգևոր կյանքը շարունացնել։ Ինչպես որ մեկը այդպես է, չէ՞, մեր միջավայրը, մեր ժամանակակից լեզվով ասենք, չսենք այնպես, ասենք որևէ գործարանը, բիզնեսը, գործի որ գերտան անպայման արդար գործ չեն ուներ իրեն, անպայման մաքուր գործ չեն ուներ, երբ բանակցություններ կնային չգիտեմ զանազան հարցեր կգծեն իրենց գործի համար, ամեն գնով կուզեն, որ այդ գործը շարունացնեն իրեն, ամեն կերպ, ամեն ջանք, բայց անպայմանավորվում չի շարունակ կխաբեն, բայց ամեն ճանապարհ կընտրեն, որպես այդ գործը շարունացնեն, որպես իրենց գործը չտուժի։ Նույն մտքով էլ Հիսուս կսեն, որ ձեր հոգևոր կյանքի համար այդ ամեն ջանք ու ճանապարհը գործ դրեք, իմաստությունը գործ դրեք, որպեսզի շահեն։ Բայց ես կուզեմ քիչ խոսել այդ տնտեսության մասին, տնտեսի մասին։ Անցյալի լսի, որ մեզին կպատմեմ է դեր, որ մենք չենք այս կյանքի տերը, սիրելի ժողովուրդ։ Մենք շատ հաճախ կզգանք կամ ամենց մենք ինքնիս կպատկերացնենք, որ մենք ենք եւ վերջ, ինչ ուզենք կնենք, ինչպես ուզենք կնենք։ Ներված են, ներված չեն, չգիտեմ ինչ են, աչքը ծախենք եւ այլն։ Մենք ենք իսկ ճշմարտությունը մեզ մոտ է սկսին, մեզ մոտ է վերջանում։ Մեզ դից դուրս ուրիշ բան չկա։ Մենք ենք ամեն ինչի դերը, ես եմ կառավարողը, չգիտեմ, եւ այլն։ Ես սսած եմ միշտ։ Այդ մեր ճանապարհի վերջին մեկ հատ ահագու նշանն է, հա։ Եթե բախտ ունեցան քարը կունենա այդ նշանը, եթե բախտ չունեցան խաչ մստի կունենա, երբեմն խոտերը կծածկեն, դա կոչվի մեր կյանքի վերջը այս երկրի վրա։ Եվ ադին կփաստեմ, որ մենք անզոր ենք, տեր չեն։ Մեզ այս ժամանակավոր հատվածը տնտեսության համար է դրված։ Իմաստով տնտեսներ լինել, անիրավ տնտես չլինել։ Փորձելու այդ տնտեսության մեջ ծառայեցնել ազգում բանը, մեր բարիքին ու ողորմուտին։ Եվ ժամը գա մեր աշխատության, եւ մեզնից արդեն այս երկրի վրա մեզնից աշխատ պահանջում ենք Տերը։ Եվ մենք երբ չենք կարողանում այդ աշխարհի ճշմարտության տալ, եւ շատ բնական է, երբ մենք օրն ինքնինս ուզում մեր առած գործերի համար աշխիք տալ, թողանը մարդսը, մենք ազնիվ երբ չենք աշխիք տալ, մենք մեզի աշխիք չենք տալ, ազնիվ չենք տալ, մենք միշտ ուզում, որ լավը լի, ասը լի, անը լի, չգիտեմ ինչ, բարիքը լի, ես կթվի, որ այդ ամեն ինչը մենք կատարել ենք, բայց եթե ազնիվ երբ մենք նստենք մեզ աշխատանք առաջին հերթին, ինչ է Աստծո աշխատանքը,
Կտեսնենք, որ մենք որքան դատարկություններ ունենք, որքան բացեր ունենք, որքան բացթողումներ ունենք, որքան թերացումներ ունենք. Միշտ չէ, որ մենք ձերբերումներ ունենք. Եվ ես ասեմ, մեր կյանքը առաջին օրվանից մինչև վերջին օրը ձերբերում, նվաճում, այսպես ասած, չունի. Մենք ամեն բանը կփորձենք, կփորձենք ունենալ, կփորձենք ունենալ. Նպատակ չեն դրա միջոցը գրել, դրանք միջոցները, որ մենք կփորձենք ներդնել, բայց վերջ-վերջո մենք դատարկ արավ ձեռքերով կերտանից աշխարհից. Եվ հետևաբար մեր տնտեսությունը իրենից վստահված է, այդ տնտեսությունը պետք է ազնիվ և արդարկերով կառավարենք. Կարողանանք մեր նախ անձնական հոգևոր տնտեսության մեջ, կարողանանք գտնել այդ ազնվությունն ու ճշմարտությունը մեր ամենը, մեր նմանի հանդեպ և Աստծո հանդեպ դիմաց, երկրորդ մեր շուրջի եղած, մեր ընտանիքի, մեր համայնքի, մեր ասեղնության, մեր եկեղեցու, մեր ժողովրդի, ժողովրդ ընդհանրապես մարդկության մեջ եղած մեր տնտեսությունը այս կյանքի մեջ, մեր ներած նպաստը այս կյանքի մեջ, ոչ թե մեծացված, չափազանցված, այլ իրական, որովհետև վերջ-վերջո հաշիվ ենք տալու համար պիտի տանք։ Եվ ես կմարդեմ, որ մենք մեր ամեն օրը կոնե այս 40-50 օրերի մեջ ըլլա այդ համարատողության քիչ մի մտածելու ժամանակ ունենք։ Ինձ համար, ձեզ համար, բոլորիս համար։ Եվ լավ բան չէ։ Հուսախաբություններ կլինի, եթե ազնիվ կերպով նայենք։ Դժվարություններ կլինի, եթե ազնիվ կերպով նայենք։ Ուզենք մենք այդ ամեն բանը անգլերեն բառը շուգարկոտը քաղցրով, շաքարով ծածկել, ես դա այդպես չէ, որքան էլ ծածկել շաքարով միևնույն է, շաքարը երկար չի դիմանում. Եվ ես կմաղթեմ, որ մեզ այդ հաշվետվությունը իսկապես մեր սրտի և մտքի մեջ ունի։ Մեր տնտեսությունը, տնտես լալու ցանկությունը արդար և ազնիվ կերպով է, անձնական, հավաքական և Աստծո առջև, այս բոլոր երեք երեսների վրա։ Աստված կողորդի ձեզ, այս կիրակել, որ եկեղեցում կլինեք, կլավ, տնտեսի մասին կլսեք, այդ տնտեսության վերաբերյալ ունեցեք նաև ձեր անձնական ապրումներն ու զգացումները հաշիվ տալու գիտակցությանը։ Խաղաղություն ձեզ, սիրելի ժողովուրդ, բարի ընթացք մեծ պարգին ձեր դեպի Սուրբ Զավին, որդուք։